Եվ այսպես արգելի բարեկամներ, ուշագրավ եւ հետաքրքիր պատմություն, որի մասին տեղեկացրել է վրացի հռչակավոր դերասան Վախթանգ Կիկապիձեի ազգությամբ հայ ընկեր դերասան Բորիս Պետրոսյանը, թե ինչպես Կիկապիձեն մերժեց Ալիևի հսկայական հոնորարով առաջարկը ու ինչ պատասխան տվեց Ադրբեջանի նախագահին, ինչից հետո վերջինիս մուտքը գրեթե արգելված էր Բաքու բացառիկ և ուշագրավ մանրամասներ։ Բարեկամներ, միշտ գլխավոր և բունյութին անցնելը, ինչպես նաև Վախթանգ Կիկապիձեի շատ կոպիտ ու միևնույն ժամանակ նրբանկատորեն Ալիևին մերժումն ու ծաղրելը, հիշեցնենք, որ դժբախտաբար 85 տարեկան հասակում կյանքից հեռացավ խորհրդային և վրացի երգիչ, դերասան ու ռեժիսոր Վախթանգ Կիկապիձը։ Այս տխուր լուրի բոթի մասին հայտնել էր վրացական Էմթավարի արխի հեռուստաալիքը։ Շատ համառոտ ու կարճ ներկայացնենք նրա կենսագրության մի քանի կարևոր հատված ու անցնենք գլխավորին։ Վախթանգ Կոստանտինովիչ Կիկապիձեն ծնվել է հեռավոր 1938 թվականին Թբիլիսիում։ Մանուկ հասակում նա ապրել է Վերե շրջանում, Փարաջանովի հարևանությամբ։ Դպրոցն ավարտելուց հետո սովորել է Թբիլիսի համալսարանում, 1959 թվականին աշխատանք է անցել Թբիլիսի ֆիլհարմոնիայում, 61-ից 63 թվականներին սովորել է Թբիլիսի օտարալեզուների ինստիտուտում, 1966 թվականին առաջին անգամ հանդես է եկել կինոյում, հայտնի ռեժիսոր Նիկոլայ Սանիշվիլի հանդիպում Լեռներում ֆիլմում, 66 թվականին Վախթանգ Կիկապիձեն ընդունվել է Օրերա համույթ, 69 թվականին առաջին անգամ նկարահանվել է հռչակավոր կինոռեժիսոր և սցենարիստ Գյորգի Դանիելյայի Մի վշտանա ֆիլմում, որի համար 1970 թվականին Կարտախենայի միջազգային կինոփառատոնին արժանացել է մրցանակի տղամարդու լավագույն դերակատարի համար։ Հաջորդ նշանակալի ֆիլմը 1973 թվականին Վերսիկի թաղամասի Մեղեդին էր, իսկ արդեն 77 թվականին էկրան է բարձրանում Դանիելյայի հայտնի Միմինո ֆիլմը, որը 1988 թվականին արժանին մատուցեց ու դարձավ ԽՍՀՄ պետական մրցանակի։ Հայտնի է, որ Վախթանգ Կիկապիձեն շատ մտերիմ հարաբերություններ է ունեցել հատկապես Ֆրունզիկ Մկրտչյանի ու առհասարակ հայերի հետ։ Նրան մշտապես ուղեկցել են ազգությամբ հայեր, ու նա մեկ անգամ չէ, որ ժամանել է Հայաստանի Հանրապետություն։ Կիկապիձեն անկեղծացել էր, որ ինքը թեպետ քաղաքականությամբ չի զբաղվում, սակայն առիթ է ունեցել խոսելու Լեռնային Ղարաբաղի մասին։ Կիկապիձեի վաղեմի ընկեր դերասան Սերգո Պետրոսյանով երկար տարիներ ապրում է Թբիլիսիում, պատմել է, թե ինչպես է մի անգամ Կիկապիձեն Բաքվում հյուրընկալության ժամանակ զրույց ունեցել Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ։ Երբ Բաքվի կենտրոնում գտնվող ռեստորաններից մեկում Կիկապիձեն իր հյուրերի հետ ընտրելիս է եղել, սրան է ժամանել կառավարության անդամներ, որոնց թվում նաև նախագահ Ալիևը։ Զրույցի ընթացքում Ադրբեջանի նախագահը բնականաբար գովեստի խոսքեր են չսրել Կիկապիձեի հասցեին ու նշել, թե որքան է նրան սիրում Ադրբեջանում, բացի այդ խնդրել է, որպեսի ընդունի իր առաջարկը և չի հիասթափեցնի միլիոնավոր ադրբեջանցիներին։ Չմանրամասնելով զրույցի ողջ բնույթը, Սերգոն պատմել է, որ Կիկապիձեն սկզբում հարգալից կերպով մերժել է Ալիևի այն խնդրանքը, որով հռչակավոր դերասանը պետք է նկարահանվեր մի պատմական ֆիլմում, որտեղ պետք է խաղար բռնագաղթվածի դեր ու ստանար շատ մեծ հսկայական հոնորար։ Մի կերպար ըստ որի Կիկապիձեն ադրբեջանցի է ու իբրև թե տեղան են արել Արցախից։ Վախթանգ Կիկապիձեն բնականաբար մերժել է առաջարկը, ասելով, որ ինքը պատմությունից քաջատեղյակ է ու համարում է, որ ոչ մի պարագայում չի կարելի այն կեղծել։ Այսքան ասելով մեզ դերասանը քիչ անց լքել է ռեստորանը, խնդրելով իրեն տեղափոխել հյուրանոց։ Ադրբեջանի նախագահ Ալիևը և պատվիրակությունը այսքանով չեն բավարարվել
ու փորձել են ևս մի քանի անգամ արդեն ավելի մեծ հսկայական գումարների դիմաց, այսպես ասած, գնել Կիկապիձեի դերն ու խոսքը, ինչը բնականաբար չի հաջողվել նրանց, եւ Կիկապիձեն ոչ միայն իսկապես մեծանուն դերասան էր, այլ նաեւ մեծատառով մարդ։ Այլ կարևոր թեմայով. Եթե չեք օգնում, գոնե մի հարվածեք։ Փաստաբան Վարազդատ Հարությունյանը Facebook-յան իր էջում, անդրադառնալով Ռուբեն Վարդանյանին, գրել է. Շրջափակման ու էգզիստենցիալ վտանգի տակ գտնվող Արցախի պետական նախարարի Ռուբեն Վարդանյանի իմ ունեցած բոլոր վերապահումներով հանդերձ, որոնց մասին խոսել եմ հրապարակայնորեն ու շատերի մոտ, վերաբերել առանց որևէ հստակ ապացույցի սրա, նրա, ռուսի կամ անգլիացու գործակալ լինելու մեջ վեղադրանքները վնասակար են ու չեն տեղավորվում մեր այսօրեական շահերի մեջ. Այդ միլիոնատերը միակն է այն մի քանի տասնյակ հայ միլիոնատերերից և մի քանի հարյուր հայ վերլուծափորձագետա ստատուսաբաններից, որն ամեն ինչ թողել է ու հիմա 7 ժամ 7 շաբաթ, կարելի ասել 7-24 ռեժիմով աշխատում է Արցախում ու Արցախի համար։ Վերջ տվեք, մարդը պատասխանատվություն է ստանձնել, եթե չեք օգնում, գոնե մի հարվացեք, նշել է փաստաբանը։ Բարեկամներ, հավելենք, որ օրերս էլ Արցախի պետնախա Ռուբեն Վարդանյանը հանդես է եկել շատ կարևոր հայտարությամբ և գրառումով, որտեղ խոսել ու բաց առել էր իր հրաժարականի մասին տեղեկությունները, համարելով, որ այս օրերին Արցախում արտահերտ ընտրություններ անցկացնելը առնվազն սխալ է Լեռնային Ղարաբաղի համար։ Նա նշել է, որ պետք է բոլոր ուժերը մեկտեղել, որպեսզի հնարավորություն լինի պայքարելու այս ամենի դեմ, կամ Հայաստանը, Արցախը պետք է գլուխ խոնարի և համաձայնվի Ադրբեջանի բոլոր պարտադրանքների հետ, կամ էլ պետք է պայքարի։ Ըստ Վարդանյանի, ինքը նախընտրում է պայքարի տարբերակը, որին այլ ընտրանք չկա։ Հիշեցնենք, որ համացանցում տեղեկություններ էր տարածվել այն մասին, թե իբրև թե շատ շուտով Ռուբեն Վարդանյանը պատրաստվում հրաժարական տալ իր պաշտոնից, ինչին բնականաբար որոշ ուժեր կողմ էին և ուրախ, սակայն շատերն էլ դժգոհ էին և դեմ այդ որոշմանը։ Բնականաբար Ռուբեն Վարդանյանի գործնայությունը դեռևս վաղ է համարել լավ կամ վատ, սակայն բոլոր դեպքերում այս օրում պետք է լինենք իրատեսական և ըստ գործի Վարդանյանը աշխատում է։